Արենը փորձ է կատարում։ Բայց արդեն տեսեք դուք այնքան խնդի արի եղբուրս հետ։ Մի նկարիս։ Բնական ուղղաչիր։ Մայ, լսնեմ ինչ մի մեջ։ Հիմքը դուք եք էս նկարում։ Վերջ։ Մյուսի մեջ դեցու թթուն։ Թթուն ուր էր աղացում։ Թթու հաշքը ներ չէ աղացում։ Ալեն կներես ինձ։ Ale lici mai. Ale mic ce lici, mi-l bahiți. Ce cât să... Ce pacați? Ale ne pastoi în bani și carmani. Harni, harni. Harni, harni, harni. Mene că vei refne, harf. Harni, harni, harni. Îți cai Կարմիր է ստացվում։ Պետք է Ինգեր Մանուկյանը անպայման խառնվի, թե չէ բան չի լինի։ Չէ, մի քիչ։ Սիրուն արի, ես այդ դինը կարծեմ։ Տակը հոսպիտալ մնա։ Լավ, լավ, կլինի։ Աստիճանաբար ինքը գույնը։ Եկեք ես դինը։ Հիմա այն լուսի մեջ է։ Հիմա ես։ Պիտի օրենքով դեղնի ինքը։ Օրենքով պետք է դեղնի։ Օրենքը տեսնենք։ Այ։ Ոայ փոշիկը գոր։ Փոշիկը, փոշիկը, փոշիկը։ Oi, ta. Ie, ce mă duc să te zic? Ce să te zic? Merin când ne-l iete. Că dernot, ăsta e că dacă nu-i mulțumesc. Հարցատի նիտրատա, դրանով էլ էինք փորձում։ Վտանգավոր է, չէ՞։ Կմցնում ենք։ Վտանգավոր չի առաջանում։ Հեղափ դեղնեց, վերջ։ Չթու։ Էս է։ Նկարահանող աղջիկ իրենց։ Դիր պայուսակից մեջ սեթոգա։ Չէ՞։